Բարև բոլորին, այսօր մայիսի 10-ն է, օրը ուրբաթ։ Սկսված ժամը 05:57 րոպեից մինչև մայիսի 11-ը, ժամը 06:41 րոպե, կլինի լուսնային երրորդ օրը։ Լուսնային երրորդ օրվա գույներն են՝ դեղինը, մանուշակագույնը և կապույտը։ Օրվա քարերը՝ դա ակվամարինը, կարնելյան և ռուբինը։ Օրվա կարգախոսը՝ դա ամեն ինչի հիմքում ընկած է ներդաշնակությունն ու հանգստությունը։ Օրվա խորհրդանիշը դա ընձայռությունն է։ Երրորդ լուսնային օրը գործողությունների ժամանակն է։ Ավելի լավ է շուտ արթնանաք, որպեսզի կարողանաք հնարավորինս շատ լավ ու օգտակար գործեր անել։ Պասիվ մարտիկ նման օրը դառնում են շատ խոցելի և շատ կասկածամիտ։ Կարող է ձեր շուրջ շատ լարվածություն և ագրեսիա զգաք։ Հարկավոր չէ այսօր պասիվ լինել, դա կարող է վատ անդրադառնալ առողջության վրա։ Այսօրն անցկացրեք պետք չէ մտածել, պետք է գործել կարգախոսի ներքո։ Այդ օրը մեր վախերը կարող են ավելանալ։ Եթե կա վախ, ուրեմն ամեն կերպ հետաձգում ենք մեկ այլ օր։ Հետո կվախենանք, բայց ոչ այսօրը։ Երրորդ լուսնային օրը հարմար է մարտարվեստով զբաղվելու համար։ Բարենպաստ է նրանց համար, ովքեր գնում են երկար ճանապարհորդության։ Անձնական կյանքի համար օրն այնքան էլ ռոմանտիկ չէ։ Որ հանդիպեք, այդքան էլ կարող է միմյանց նկատմամբ սիրով չլինեք։ Հարկավոր է ավելի շատ շփվել ընկերների, գործընկերների, ծանոթների, հարազատների ու պարզապես համախոհների հետ։ Այսօր նաև մեկ խորհուրդ ունեմ երիտասարդ աղջիկներին, որ չտրվեք գայթակղությանը, քանի որ դրանից հետո ձեզ հետ չեն ամուսնանա։ Եթե ամուսնանաք, այն ամուր չի լինի և շատ արագ կամուսնալուծվեք։ Եթե սիրում եք ճանապարհորդել, թափառել, զբոսաշրջային ճանապարհորդություններ կատարել, ապա այդ զույգերի համար հիանալի օր է։ Լուսնային երրորդ օրը ծնված երեխաները նախանձելի էներգիա ունեն։ Նրանք դառնում են մարզիկներ, մարզիչներ, զինվորականներ, այսինքն ֆիզիկապես լավ զարգացած մարդիկ։ Լուսնային երրորդ օրը բեղմնավորված երեխան կարող է լինել խիզախ մարդիկ։ Դա կարող է լինել կյանքի բոլոր բնագավառներում։ Կարող է սկսել զբաղվել մարտարվեստով և բռնցքամարտությամբ։ Ինչպես նաև կարող է լինել մի փոքր չարաճճի, չհետևի կանոններին։ Լուսնային երրորդ օրը շատ հարմար է տուն կառուցելու համար։ Շատ լավ է այսօրը ջրհոր փորելը, նաև կատարել տան վերանորոգման ցանկացած տեսակ։ Լավ է նաև դանակներ սրել և մետաղով աշխատել։ Առողջություն։ Երրորդ լուսնային օրը հիանալի է վատ սովորություններից ազատվելու համար։ Օրինակ, ծխելը թողնելը շատ ավելի հեշտ կլինի, քան մյուս օրերին։ Այսօր զգայուն են գլխի հետևի մասը, կոկորդը, ականջները, որոնց բուժումը կտրականապես հակացուցված է։ Ցանկացած բացասական միտք վատ կանդրադառնա ձեր առողջության վրա։ Բավական վտանգավոր է երրորդ լուսնային օրը հիվանդանալը։ Խորհուրդ չի տրվում դիմել վիրաբուժական վիրահատությունների և գնալ ատամնաբուժի մոտ։ Անհրաժեշտ է նվազեցնել աչքերի ծանրաբեռնվածությունը, քանի որ այս ժամանակահատվածում դրանք հատկապես խոցելի են։ Քիչ կարդացեք, քիչ դիտեք հեռուստացույց, նաև քիչ աշխատեք համակարգչով։ Ավելի լավ է պարզապես հանգստանալ կամ զբոսնել մաքուր օդում։ Երրորդ լուսնային օրը հարմար է ռիսկային և համարձակ նախագծեր սկսելու համար, բայց եթե ձեր որոշումը կայացվել է վախի ազդեցության տակ, ապա ամենայն հավանականությամբ ոչինչ չի ստացվի։ Ավելի լավ է ֆինանսական հարցերը հետաձգել մեկ այլ օրով։ Լուսնային երրորդ օրը պետք է ոչ թե երազել եկամուտների և նյութական բարգավաճման մասին, այլ պայքարել դժվարությունների դեմ և ակտիվ գործել, բոլոր ջանքերը գործադրել նպատակին հասնելու համար։ Շարժվեք միայն առաջ, դեպի ձեր պլանների իրականացումը, թեկուզ դանդաղ, բայց միայն առաջ։ Լուսինը կօգնի հաղթահարել կյանքի դժվարին խնդիրները, վախենալու բան չկա։ Ծուլությունն ու անգործությունը մի կողմ դրեք։ Երրորդ լուսնային օրը մի կտրեք ձեր մազերը, քանի որ դա կարող է բացասաբար ազդել առողջության վրա։ Բացի այդ, ծանրվածքը կարող է վատացնել ձեր ֆինանսական վիճակը։ Սովորաբար կիրակի օրը երազներն իրականանում են ճաշից առաջ։ Ուրբաթ օրվա երազներն ամենից շատ օժտված են մարգարեական իմաստով։ Եթե օրը շաբաթ է, ապա երազները շատ լուրջ են, պետք է հատուկ ուշադրություն դարձնել դրանց։ Հինգշաբթի օրվա երազներն ավելի շատ կապված են աշխատանքի վերադասի հետ հարաբերությունների հետ։ Լուսնային երրորդ օրվա երազները հաճախ դատարկ և անիմաստ են լինում,
Կարող են լինել շատ վառ, պայծառ, բայց իրենից ոչինչ չեն ներկայացնում։ Պետք է պահպանեք բարիությունն ու արդարությունը, ազատվեք կասկածներից և ագրեսիվությունից, վերահսկեք ձեր մտքերն ու զգացմունքները և թույլ մի տվեք ձեզ մտածել բացասականի վերաբերյալ։ Այսօր կարող եք բույսերի փոխ պատվաստում կատարել, ինչպես նաև տնկել։ Միայն խուսափեք բույսերը քիմիական նյութերով բուժելուց։ Հարսանիքի համար հիանալի օր է։ Եվ այսօր ուրիշներին պարտք մի տվեք և ինքներդ գումար մի վերցրեք։ Ինչ կարող եք անել այս լուսնային օրը։ Հանգիստ ժամանակ անցկացրեք, ցանկացած հոգեկան ստրեսից հեռու մնացեք, նաև ակտիվ սպորտ։ Եվ ինչից պետք է խուսափել այս լուսնային օրը։ Լուծել բարդ ֆինանսական հարցերը, իրականացնել կարևոր բիզնես բանակցություններ և միջոցառումներ, պայմանավորվել ռոմանտիկ ժամադրություն գնալ, նաև նոր ծանոթություններ ունենալ, վիճել, կոնֆլիկտների մեջ մտնել և իհարկե ագրեսիա ցուցաբերել։ Օրը ուրբաթ է, Վեներայի օրն է, Վեներան կարևոր դեր է խաղում մարդկանց փոխ հարաբերությունների, կյանքի տարբեր հաճույքների և ստեղծագործական կատարման մեջ։ Այս մոլորակի ազդեցության տակ մարդիկ զգում են զգացմունքների աճ։ Սա իդեալական ժամանակ է այն սիրելիների հետ անցկացնելու և նրանց հետ սեր ու ուրախություն կիսելու համար։ Միևնույն ժամանակ Վեներան ասոցացվում է նաև հարմարավետության և շքեղության հետ, ինչը կարող է հանգեցնել ավելորդ ժլատության կամ հակառակը վատնելու։ Այս մոլորակի ազդեցությունը կարող է լինել և դրական, և բացասական։ Այսքանը սիրելիներս, ձեզ մաղթում եմ հաճելի օր։